Այս կյանքում շատ ավելի կարևոր բաներ կան։ Եվ դու ինքդ լսեցիր, թե ինչպես հայրը խոսեց իր սեփական աղջկա մասին։ Հայրը սխալվում էր։ Հիմա ընդունել է իր սխալը։ Այդ ինչպես է ստացվում, որ բոլորը սխալվում են, միայն դու ես անսխալ։ Լավ դի գեշեգոյ, ես չեմ ուզում ձեզ հետ վիճել։ Ուղղակի ուզում եմ ձեզ ասել, որ ես ամեն ինչ կանեմ, որ ցեդեմ վերադառնա դպրոց ու շարունակի սովորել։ Դու ամեն ինչ անում ես, որ ես քեզ ցեդայի հետևից ուղարկեմ։ Ուղարկեք դի գեշեգոյ։ Դուք անընդհատ այդ փաստը իմ դեմքին եք շպրտում, որ կազատ եք ինձ աշխատանքից։ Ազատ եք։ Բայց ես միևնույն է, ամեն ինչ կանեմ, որ ցեդան վերադառնա սովորի վկայական ստանա ու զբաղվի այն մասնագիտությամբ, որի մասին երազում է։ Այդ դա դեռ մենք կտեսնենք։ Իսկ այս ամենը սպառնալիքի է նման։ Ոչ դիքին շեկուեն, ես չեմ սպառնում։ Ես ուղղակի ձեզ ասում եմ, կուզեք ասեմ, խնդրում եմ, երեխային պետք է թևեր տալ։ Ինչի համար։ Չես տեսնում, թե ինչ բարձր է թռել։ Դիք եշեք այն մի դատեք, դուք ոչինչից դերերակ չեք։ Երեխային պետք է թևեր տալ ու թողնել, որ նա ինքնուրույն սովորի թռչել։ Դե ինչպես տեսնում եք, մեզնից այնքան էլ մեծ բան չի պահանջվում։ Ասացիր ու գնում ես, հա՞։ Դիք եշեք այն, խնդրում եմ ձեզ, մտածեք, մենք կարող ենք ցեդայի ճակատագիրը փոխել, իսկ եթե կարող ենք, ինչու չանենք։ Մտածիր, մտածիր, փոխիր բոլորի ճակատագրերը։ Տեսնեմ, որ մենակ Մնաստանը նստած թեխը մեզ քո մասին ով է մտածել։ I need another story, something to get off my chest. My life gets kind of boring, need something that I can confess. Till on my sleeves I stained red from all the truth that I've said. Come by it honestly, I swear. Thought you saw me wink, no, I've been on the brink. So tell me what you want to hear. Սետս ինչ ես տեղ նստել։ Չգիտեմ, գնամ տուն, ինչ ասեմ։ Չգիտեմ ինչ ասես, բայց Պետրոսյանը շատ անհանգստացած էր։ Պետրոսյանը հրաշքը։ Կասես ինչ ա եղել։ Արի կարճ ասեմ։ Շեկը անա արգել է լավ, որ ես դպրոց մտնամ։ Ու դու դրա համար ստեղ նստել լաց ես լինում սետ։ Հա, լավ, ես ախոր ուզում եմ սովորեմ, ավարտեմ դպրոցս, ինստիտուտ ընդունվեմ, բայց ոնց տեսնում եմ այդ ամեն ինչ անհնարը։ Հիմա ուշադիր տեսի, թե ինչ եմ ասում սետ։ Եթե Պետրոսյանը քեզ դուրս հրավիրած լիներ, ու այստեղ նստած լաց լիներ, ես դա կհասկանայի։ Բայց Շեկոյանը, շատ լավ գիտես, որ Շեկոյանը սիրում է մարդկանց ստորացնել, մարդկանց ծառունի հետ խաղալ, առավ էլ ևս փորձում է մասնակցել մեջ դաստիարակի։ Հա, ու այնպես է ստացվում, որ միշտ ինձ ա չէ դաստիարակում։ Ես էլ գիտեմ, սետ, խելացի աղջիկ ես, Շեկոյանին ճանաչելով առասակ չպիտի նեղանա իր իրանից։ Լավ, դու երևի չես կարողանում պատկերացնել, թե ինձ համար ինչքան դժվար է, հավատա, ահա որ դժվար է։ Սետ ջան, հասկանում եմ, բայց դրա համար էլ կան մարդիկ, ովքեր քո կողքին են, ու պատրաստ են օգնել քեզ։ Լավ, դումբո։ Լավ, արի հիմա դպրոց գնանք։ Չէ, չէ, ես չեմ ուզում, որ հիմա Շեկոյանը ինձ դասարանից դուրս հանի։ Լավ, ուրեմն սենց կանենք սետ։ Միլերան երևի քեզ ասելա, չէ՞, որ վաղը դասարանով հավաքվում ենք։ Գիտեմ։ Իսկ տվել են քեզ քո կերպարը։ Հա, բայց չեմ գալու ես, չեմ ուզում գա։ Ավելովա դուք բոլորով ուրախանաք։ Ժամը վեցին պատրաստ կնես գալում, հետևից ցեդա չսկսես։ Լավ,
չեմ սիրում, որ ինձ մերժում են։ Ու բացի դրանից, հետ էս մեր դասանի վերջին կառնավալն է։ Հաջորդ տարի էլ չգիտենք, թե որ մեկս որտեղ կլինենք։ Նենց որ սա բաց թողել, չի կարելի։ Ճիշտ ես։ Ես գիտեմ, ես միշտ ճիշտ եմ։ Շնորհակալ եմ։ Լավ, դե վերկաց։ Լսում եմ։ Բալը սուր ես ուզում որ պապան քեզ տանի։ Ոչ մի տեղ։ Հաստատ։ Հաստատ։ Ես մի հատ գնալ խանութ կամ, հա բալես։ Ինչ ուզում ես արա։ Քեզ բան պետք չի։ Չէ։ Դու ես հիմա կգա, հա։ Մամ։ Մամ։ Ես քեզ շատ եմ կարոտել։ Բաբո ջան, էլ եմ ասում։ Կներես էլ, որ ես էլի ձեր ընտանեկան հարցեր մեջ եմ քիտս մտցնում։ Բայց դու պիտի Լևոնին ամեն անգամ բացատրես։ Պիտի մութ տեղ չմնա, որ ինձ անես, որ Լևոնը քեզ վստահի, հա բո։ Աշոտ ջան, թողում ա որ բացատրեմ։ Թողում ա, էտա հենց ամենավատը։ Նոր տարի, հա բո ջան։ Լավ առիթը։ Էյ, Աշոտ։ Բան եմ ասում, հաբա։ Եթե կուզես, ես այդ առիթը ստեղծեմ։ Չնայած նրան, որ Լևոն իրան տենց է պահում։ Հաբա, բայց Լևոնը քեզ շատ է սիրում։ Չգիտեմ, մի բան մտածի, մի բան արա, մի բան գթի, հաբա։ Աշոտ ջան, ես էլ մտածելու ժամանակ չունեմ։ Ես պիտի հիմա ամեն ինչ անեմ դրան Մանվելից հեռու պահեմ։ Բա մենց արա, որ հանգարց ասենք։ Է, գիտեմ, Աշոտ ջան, գիտեմ, որ Լևոնը չնեղվի։ Ես այդ Մանվելի վայրն նենց եմ կատաղաց, Աշոտ, որ հենց հիմա կսատ կացնեի, Լևոնը չի թողում։ Կանգնել ա իմ ու Մանվելի մեջ։ Աբո, Մանվելը Լևոնին իրան վահան հանդրե։ Վահանա սարքի իրան, ու դրա համար ոչ մեկը չեն կարող ինչ-որ բան անենք։ Չեմ թողնի, Աշոտ ջան։ Ես ես կյանքում շատ բաների միջով եմ անցել, շատ եմ տարոպել, ու հիմա չեմ թողի, որ Լևոնն է դրա միջով անցնի։ Չգիտեմ, հաբա, ինչ ուզում ես արա, մի բան արա, ու հիշի, որ ես քո կողքը կանգնացեմ։ Գիտեմ, Աշոտ ջան, գիտեմ, ու շատ շնորհակալ եմ։ Աբո, երեխուն լավ կնայես։ Երեխեք, լավ հիմա եկեք իմի բերենք, լավ։ Դեռ ռեստորանի հարցը լուծված է։ Այդ կարող եմ դուրս գնալ։ Արդեն գնի։ Երեխեք, բոլոր սկերպարներ գիտենք, չէ՞։ Դե հա, ես բոլորին հատապած զուշացրել եմ, որ կան այն կերպարներով, ինչ իրենց ընկելա։ Ոչ մեկ սովորական հագուստով չգա։ Ես նախորոգացնեմ, որ թղթի գրածով չեմ գալու։ Բայց լին։ Ոչ ջան, կարնավալ չի, ես ոնց ուզեմ, տենց էլ կգամ։ Իսկ ոնց են մյուսները գալու, Լիլիթ։ Չգիտեմ։
Լուս ջան, որ ուզում ես ճիշտ իմանաս, ոչ մեկ էլ ոչ մի բան չի անելու։ Ով ոնց հարմար գտավ, տենց գնա։ Արդեն չհասկացա, ուրեմն իզուր գրեցի՞ ես քանը։ Լուս ջան, դե իզուր չէ, հիմա կամանիշն է կարևոր, բոլորը նույն կերպարներով կան, թե լավ ուրախանան։ Դե չէ, որ ուրախանանք։ Լավ է, կապիտան ասեք ինչն է պակաս, նրանք էլ հարցեր են ուզում։ Դե փողերը հավաքել ենք։ Սա փողերը մեր մոտ է, Լուս ջան։ Լավ, իսկ ինչ կա գիսած, ի՞նչ ապրեք։ Դե տեսեք ի՞նչ ապրեք, կասեք առնեք։ Չէ, երեխեք ջան, առնելու ոչինչ պետք չի, ռեստորանը կդնենք։ Շվեդսկի ստոլն է։ Քայս տեսեք, էտի լավ է։ Հա, շատ։ Իսկ դասատուներից ո՞ր կանչում։ Դե Գալստյանին։ Զավենին է։ Երեխեք, դե որ տենցեք, Ղազարյանին էլ ասենք։ Ահա, այդքան հավես ունենք։ Չէ, մի լավ պտենց չի կարելի, եթե մեկին կանչում է, պիտի մնացածներին էլ կանչեն։ Գրեքեք սա պայմանավորի, Թուլուսում հրավիրի բոլորը։ Լավ, դեր կգաս հետս։ Լավ, լուրջ է։ Իսկ մենք ինչ-որ բան ունենք անելու։ Ճիշտ է, եթե կիսատ պրատ գործեր կան, ասենք կանենք։ Չէ, ամեն ինչ նորմալ է, մեզ մնում է ռեգուլարում, լավ ուրախանում։ Լավ, երեխեք, եթե ինձ ժամանակ չկորցնենք, Լուշան, ես ուզում եմ գնալ Պետրոսյանի հետ խոսենք, հա։ Ես Զավենին կասեմ։ Դե ես ու Արենն էլ Ղազարյանին կսենք հաստատ։ Հա, ես Գալստյանին կասեմ։ Ասա, ասա։ Մի ես սրտով։